Թուրքիայում շարունակվում է շախմատի կանանց Եվրոպայի անհատական առաջնությունը։ Հայաստանի հավաքականի առաջատարներ Էլինա Դանելյան ու Լիլիթ Մկրտչյանը 7-րդ փուլում տոնելով հերթական հաղթանակները մտան լավագույն տասնյակ։ Սակայն 8-րդ փուլում Էլինա Դանելյանը ոչ ոքի ավարտեց պարտիան Ուկրաինուհի Կատերինա Լահնոյի հետ, իսկ Լիլիթ Մկրտչյանը զիջեց Ռուսաստանի ներկայացուցիչ Տատյանա Կոսինցևային։ 9-րդ փուլում Էլինա Դանելյանը կրկին ոչ ոքի արդյունք ցույց տվեց և գործնականում զրկվեց մեդալի համար պայքարելու հնարավորությունից։ 9-րդ փուլում հաղթանակ տոնեց միայն Մարիա Կուրսովան։ Նշենք, որ Եվրոպայի անհատական առաջնությանը մասնակցում են գրոսմայստերներ Էլինա Դանելյանը, Լիլիթ Մկրտչյանը, Մարիա Կուրսովան, Լիլիթ Գալոյանը և միջազգային վարպետ Աննա Հայրապետյանը։